Այս տարվա օգոստոսի սկզբին Ղարաբաղյան հակամարտության սրացման և հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի բազմակի խախտումների հետևանքով հայկական կողմը պաշտոնական տվյալներով տվեց 5 զոհ։ 1994-ից մինչև օրս հրադադարի ռեժիմի խախտման և այլ հանգամանքներում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի զինված ուժերում գրանցվել են հարյուրավոր մահվան դեպքեր։ SafeSoldiers.am կայքը փորձել է մահվան այս բոլոր դեպքերը մեկտեղել տվյալների շտեմարանում։ Ապահով զինվորներ անվտանգ Հայաստանին ծրագիրն իրականացվում է խաղաղության երկխոսություն կազմակերպության կողմից։ Վերջինիս նախագահ Էդգար Խաչատրյանի խոսքով, իրենք փորձում են բանակում տեղի ունեցող գործընթացները դարձնել առավել թափանցիկ։ Մենք համարյա գրեթե տեղեկություն չունենք, ինչ չա եղել վիճակը, ինչպիսին է եղել վիճակը, ենթադրենք մինչև 2007-8 թվականները, որովհետև դրանից հետո երբ որ մի քիչ ավելի ուրեմն զարգացան համամուլը սկսեց սրա մասին խոսալ, քաղաքացիական ակտիվիստական խմբեր ձևավորվեցին, որոնք քիչ թե շատ այս թեման դարձրեցին ուրեմն քննարկման առարկա։ Մինչև այդ մենք գրեթե ոչ չգիտի ինչա կատարվել։ Մենք որոշեցինք հասկանալ, հա, որպեսզի ամբողջական պատկերը հասկանաս, որպեսզի խնդրի լուծման ուղղությամբ ինչ-որ գործողություններ անես, պետք է ամբողջական պատկերը հասկանաս, հա, տարբեր տվյալներով 94 թվականից հետո 2800-ից մինչև 4000, հա, այդ ձևի թիվ են ասում, մահվան դեպք է եղել։ Այս էր պատճառը, նախ ներկայացնենք հասարակությանը, որ սա եզակի չի ու բավականին մեծ ծավալով դեպքեր է եղել, բավականին մեծ ծավալով դեպքեր մինչև հիմա լինում, հա։ Եվ բացի դա հասկանանք իրականում ինչի հետ գործ ունենք, որովհետև խնդիրը խորքային է, այլի չի կարելի ընդհանրենք մենակ հետևանքների հետ դեմ պայքարել ու ասել ինչ-որ լուրջ գործ ենք անում, պետք է հասկանանք ամբողջ ծավալը խնդրի։ Կայքի վրա ուրեմն տեղադրված են մի քանի վերլուծական գործիքներ, հա, ինքը մի քիչ ավելի ոնց որ web application, հա, ինքը ուրեմն հնարավորություն է տալիս այցելուին ուսումնասիրել մահվան դեպքերը ըստ վայրի, մահվան դեպքերը ըստ պատճառների, ըստ ուրեմն աշխարհագրության, ըստ թվականների, այսինքն իրականում մենք խուսափում ենք ընդհանրապես ստատիստիկ դեր վերցնենք մեր վրա, իրականում մեր ծրագրի կոմպոնենտներից մեկը նաև որ ուրեմն դժվարացների ուրեմն իրավաճորդների ներկայացուցիչ չենք որոշ դեպքերում հանդիսանում, այսինքն չենք ուզում ընդհանրապես տվյալները ներկայացնենք։ Մենք ուրեմն այս մարդկանց ժայռի պաշտպանությամբ ուղղությամբ լուրջ աշխատանք փորձում ենք տանել։ Կայքում տեղադրված տեղեկատվությունը հավաքվում է մի քանի խողովակներով՝ պաշտոնական տվյալներ, մամուլի հրապարակումներ, մահացած զինվորականների հարազատների տրամադրած տեղեկատվություն։ Մամուլի անընդհատ մոնիտորինգ են իրականացնում, այսինքն մամուլում տեղ գտնող գրեթե բոլոր նյութերը մեր բազայում տեղ գտնում են։ Հիմնականում մամուլում տպագրված նյութերը կամ ցանկական ծնողների, հարազատների, ուրեմն խաղաղ պայմաններում մահացած զինվորների, հարազատների կողմից տրամադրված նյութերը մենք փորձում ենք ճշտենք պաշտպանության նախարարության հետ կամ քնչական բաժնի հետ, չնայած որ ասեմ, որ բավականին դժվար է այդ պրոցեսը։ Բանակում գրանցված մահվան որոշ դեպքերի մասին պաշտոնական վարկածն ու դժողի իրավահաջորդների վարկածը երբեմն հակասում են իրար։ SafeSoldiers.am-ի պատասխանատուները տեղադրում են դեպքի մասին բազմակողմանի տեղեկատվություն։ Մենք փորձում ենք տրամադրել այն ինֆորմացիան, ինչ որ պաշտոնական վարկածն է, եւ այն ինֆորմացիան, ինչ որ ծնողները կամ հարազատները գտնում են։ Իրականում դժվար է այդ գործիքների համար, որոնք ասում են վերլուծական գործիքներ են, մենք հիմնականում հիմնվում ենք այս պահին պաշտոնական վարկածի վրա, այսինքն եթե Արտագնազարյանի դեպքում պաշտոնական վարկածով ինքնասպանությունն է, Արտագնազարյանի դեպքը ցավոք սրտի, հա, ասում եմ ցավոք սրտի, այդ պահին գտնվում է բազայի մեջ ինքնասպանության ուրեմն կատեգորիա։ Բայց անպայման նշվում է, որ ուրեմն հարազատների կարծիքով սա ինքնասպանություն չի, սպանություն է, եւ բացի դա մենք անընդհատ հղումներ տալիս ենք, այսինքն եթե դատական ուրեմն դատականության ընթացքում ինչ որ բան պարզվում է կամ այդ ուրեմն դինամիկան ամբողջ պրոցեսը մենք ներկայացնում ենք, այսինքն այցելուի համար պարզադառնում, որ գործը դեռ ընթացքի մեջ է, օրինակ հիմա եվրոպական դատարանում է, կայքի վրա նաեւ տեղեկատվություն կա, որ եվրոպական դատարանը արդեն գործը ստացել է, այսինքն մենք փորձում ենք անընդհատ ուրեմն տեղեկացված պահենք այցելուներին։ Կայքն ունի համապատասխան գործիք, որը թույլ է տալիս ցանկացած մարդու տեղեկատվություն տրամադրել բանակում մահվան դեպքի կամ իրավախախտումների վերաբերյալ։ 94 թվականից հետո մահվան դեպքերի մասին
իրենց տեղեկատվությունը տրամադրելու համար, հա, այսինքն իրանք ցանկացած մարդ կկարողանա անուն ազգանուն, հա, լրացնի այն անհրաժեշտ տվյալները, որը կա, ու դա միջալոց անանունա ցանկացած մարդ լցնում է, եթե ինքը ցանկություն ունի իր տվյալների թողնել, որպեսզի մենք ուղղակի ճշտ ենք ինֆորմացիան, թողում է, եթե չէ, մենք կփորձենք ուրիշ, ուրեմն հնարավորություններ փնտրել, որ տվյալները ճշտ ենք։ Եվ միայն ճշտվելուց հետո, հա, տվյալները ճշտելուց հետո մենք հրապարակում ենք ու արդեն գրված է ճշտված։ Բացի դրանից, բացի 94 թվականից հետո այդ մահվան դեպքերից, մենք հնարավորություն ենք տալիս մեր այցելուներին նաև ուրեմն իրավախախտումների դեպքերը նշել։ Այսինքն, եթե ինչ-որ զինվոր, հա, զինծառայող էս պահին կամ ինչ-որ զինծառայողի ծնող կամ հարազատ տեղյակա ինչ-որ զորամասում, ինչ-որ զինվորի նկատմամբ իրականացվող ուրեմն բռնության, հա, կամ նրա իրավունքների խախտման դեպքերի, ինքը կարողանա այս նույն ձևով լրացնի, եթե ունի լուսանկար կամ ինչ-որ մեդիանյութ, ինքը կարողանա ուրեմն դնի տանի վրա, կայքի վրա, եւ էլի նորից անանուն, եւ մենք փորձենք միանգամից հազանգել ուրեմն նախարարություն կամ բանի ակտիվիստական խմբով ինչ-որ գործողություններ կփորձենք ձեռնարկենք։ Մինչև օրս կայքում գրանցվել է բանակում տեղի ունեցած մոտ 600 մահվան դեպք։ Բացի մահվան դեպքերից կայքում տեղադրված են նաև ոլորտի վերաբերյալ օրենսդրությունը եւ այլ տեղեկատվական նյութեր։ Ծրագիրն իրականացվում է Նիդերլանդական ՊԱԿՍ կազմակերպության աջակցությամբ։ Սարգիս Խանդանյան, Սարգիս Խարազյան, Civilnet։